Դատարանում դեռ ընթանում է Վանաձորի նախկին համայնքապետ դեկտեմբերի 5-ի ընտրություններում ամենաշատ քվե ստացած Մամիկոն Ասլանյանին կալանավորելու միջնորդության քննությունը։ Նա 2 ամիս առաջ էր հեռացել Պաշտոնից եւ իր անունով ստեղծված դաշինքով մասնակցել ավականու ընտրություններին։ Վանաձորցի իրավապաշտպան Գևորգ Քոթանջյանը գնահատելով իրավապահների գործողությունները տարակուսում է, ինչու 2 տարի առաջ իրենց ահազանգերի հիման վրա հարուցված քրեական գործի մասին իրավապահները միայն հիմա հիշեցին։ Ինչու Վանաձորի համայնքապետարանի գործողությունները կասկածի տակ առնող իրենց պնդումներն անտեսվել են։ 2 տարի դատախազությունն անգործություն է ցուցաբերել եւ թիմ ընտրությունների վերջնական արդյունքները հրապարակելուց հետո միայն ամենաշատ թվով ձայներ ստացած նախկին համայնքապետին պատժելու գործողություններ են ձեռնարկվում։ Ձերբակալման որոշում է կայացվում այն դեպքում, երբ նա այժմ փաստացի համայնքի ղեկավար չէ եւ որևէ կերպ չի կարող ազդել քնչական գործընթացի վրա։ Ընդ որում իրավապաշտպանը պնդում է, որ իրենց արձանագրած խախտումներին իրավապահներն ընտրողաբար են մոտեցել։ Շատ դեպքերում, եթե հիմա դնենք ուսումնասիրենք նաև աճուրների իրականացումը, կտեսնենք, որ այնտեղ բավականին մարդիկ կային, ում օրինակ աճուրդով տարած գնելու համար աճուրդի օր է փոխվել, որը որ եւս անօրինական է, ու այդ տարածքը հասել է այդ մարդուն, եւ սրա մասով, չգիտես ինչի, ՊՎՑ-ն որևիցե ուշադրություն չի դարձնում։ Իրավապաշտպանի ձեռքի տակ են դեռ 2 տարի առաջ Լոռու մարզպետարան հասցեագրված իրենց գրությունները, որոնցում հայտնել են, որ Վանաձորով անցնող M6 միջպետական մայրուղու հարևանությամբ ոստիկանության Վանաձորի բաժնի նախկին պետ Արա Կարապետյանի զոքանչին պատկանող տարածքում ապօրինի գերեզմանատուն է կառուցվում։ Այդ ժամանակ Լոռու նախկին մարզպետն ուղղակի ժողովրդավարություն հասարակական կազմակերպության ղեկավարի պատասխան գրության մեջ համոզմունք է հայտնել, թե համայնքի ղեկավարը խախտել է հողային օրենսգրքի պահանջները։ Հողատարածքն իր նպատակային նշանակությամբ չի օգտագործվել, ուստի մարզի ղեկավարը դիմել է դատախազություն այս գործողություններին իրավական գնահատական տալու խնդրանքով։ Գևոր Քոթանջյանն ասում է, անցած 2 տարիներին 1 անգամ իրեն կանչել են դատախազություն, բացատրություն պահանջել եւ վերջ, իրավական որևէ գործընթացի մասին այլևս չի տեղեկացել։ Այսօր էլ գերեզմանատուն դարձած տարածքում շարունակվում են հուղարկավորությունները։ Եթե փաստացի անօրինականություն է ու դրա դեմը չի առնվում, այստեղ պետք է նաև իմ կարծիքով ուսումնասիրվի դատախազության անգործությունը, եթե դատախազությունը պնդում է, որ սա քրեական հետապնդում չէ, որովհետև փաստացի ունենալով 2 տարի այդ գործը անգործության մատնվել եւ համայնքապետի ընտրությունից 2 օր առաջ ուղղակի գործը հասցնել դատարան ու կալանավորումն էլ, սա այլ բան չի կարող ուշել, քան քաղաքական հետապնդում։ 3 քնչական կոմիտեն հաղորդագրություն տարածեց, ըստ որի Վանաձորի 5 տարի ղեկավարած Մամիկոն Ասլանյանը ձերբակալվել է իր պաշտոնավարման տարիներին լիազորությունները չարաշահելու, պաշտոնիական կեղծիք կատարելու, հանրորեն վտանգավոր արարքներ գործելու համար։ Նրա փաստաբանները պնդում են, որ սա քաղաքական ճնշում է համայնքապետի ընտրության նախորեին։ Գրեթե նույն մեղադրանքներով մի քանի օր առաջ կալանավորվեց նաև Վարդենիսի նախկին համայնքապետ, միասնական Վարդենիս դաշինքի ցուցակը գլխավորող Արամ Հարությունյանը, որը եվս դեկտեմբերի 5-ին կայացած ընտրություններից հետո Վարդենիսի նոր համայնքապետի հիմնական հավակնորդն էր։ Ժողովուրդը իր քվեյով իր կամարտահայտությունը արտահայտել է, եւ հիմա քաղաքական իշխանությունը ուզում է մի կողմ դնել ժողովրդի կամքը, այն ժողովրդի, որի անունը իրենք առավոտից իրիկուն սիրում են տեղի անտեղի հնչեցնել։ Վանաձորի նոր ձևավորված ավականիում Մամիկոն Ասլանյան դաշինքն ստացել է ձայների 39-ը, իշխող քաղաքացիական պայմանագիրը 25%-ը։ Հայաստանի աշխատավորական սոցիալիստական կուսակցությունը, որի ցուցակը գլխավորում էր Մամիկոն Ասլանյանի նախկին տեղակալ Արկադի Փելեշյանը, 14.5% քվե է ստացել, իսկ հայրենիք եւ ապրելու երկիր կուսակցությունները 4%-ից քիչ ավելի։ Ըստ այդմ Ասլանյանը քաղաքապետ ընտրվելու ամենամեծ շանսերը ուներ։ Վաղը թիվ 23 տարածքային ընտրական հանձնաժողով նավական ու 33 ընտրված անդամներին պետք է մանդատներ բաշխեր, բայց քանի որ անցողի քշեմը չհաղթահարած Լուսավոր Հայաստանը դատարան է դիմել վիճարկելով ընտրությունների արդյունքները, մանդատների բաշխումը հետաձգվել է։ Վաղը վարչական դատարանը կքննի կուսակցության հայցը, այն բավարարվելու դեպքում Լուսավոր Հայաստանը ավականյում կարող է առնվազն 1 մանդատ ունենալ, որի արդյունքում կփոխվի ձայների հարաբերակցությունը։